թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը որդին և Սուրբ Հոգին, ամեն։ Սիրելի քույրեր և եղբայրներ, փառք ենք տալիս մեր Տեր Աստծուն, որ Աստված խաղաղությունով նորից այնպես արեց, որ հանդիպեցինք։ Ես կնոջս հետ մեկ մի շաբաթ գնացել էինք Արցախ, Ստեփանակերտ, անձնական գործերով, բայց այնպես պատահեց, որ եղբայր քույրերը խնդրեցին, մեկ այդպես սրտողություն անցկացրեցինք այնտեղ իրանց հետ, բոլորից խիստ բարևում են, իրենց ջերմ բարևներն են ուղարկում, մեր Արցախի քույրերը, եղբայրները խնդրում են, որ իրենց համար աղոթեք, իրանք էլ մեզ համար են աղոթում։ Հետո վերադարձանք և մեկ օր հետո գնացինք Իջևան, որտեղ արդեն պայմանավորվել էինք, այսպես դասեր պետք անցկացնեինք, մեկ 3-4 օր էլ մնացինք այնտեղ, այդ դասերը անցկացրեցինք, մեր Իջևանի քույր եղբայրներն էլ բոլորիդ բարևում են, աղոթում են ձեզ համար, մենք էլ իրենց համար պետք է աղոթենք։ Մի խոսքով, այս տիրոջ գործերի համար փառք իրա Սուրբ անվանը։ Այսօր գիտենք, որ խաչի տոնն է և խաչի մասին պետք է խոսենք։ Եկեղեցին, մեր առաքելական եկեղեցին կարդում է 3 հատված Աստծո խոսքից, մենք այս 3 հատվածները կկարդանք միասին։ Առաջի հատվածը, որ կարդում է Սուրբ եկեղեցին, Եսայի մարգարեությունը, Եսայի 65:22. Փառք Օրը, Որդուն, Սուրբ Հոգուն, ամեն։ Նրանք չեն շինի, որպիսի ուրիշը բնակվի, նրանք չեն տնկի, որպիսի ուրիշը ուտի, որովհետև իմ ժողովրդի օրերը ծառի օրերի չափ պիտի լինեն, և իմ ընտրյալները երկար պիտի վայելեն իրենց ձեռքերի գործը։ Այդևս զուր չպտի հոգնեն և դժվարություն չարչարանքի համար որդիներ չպտի բերեն, քանի որ նրանք տիրոջ օրհնյալի սերունդն են, նրանց զավակներն էլ իրենց հետ։ Եվ պիտի լինի, որ նրանք դեռ չկանչած, ես պիտի պատասխանեմ, և քանի դեռ խոսում են, պիտի լսեմ։ Գայլը և գառը միասին են արածելու, և առյուծը ցլիկի պես խոտ է ուտելու, և օձի կերակուրը հող է լինելու։ Նրանք չեն վնասելու և չեն ապականելու իմ ամբողջ Սուրբ լեռան վրա, ասում է Տերը։ Այս խաչի տոնի հետ կապված, ինչու է մեր Սուրբ եկեղեցին կարդում այս հատվածը, որովհետև այստեղ մի նախադասություն կա, որ ասում է, որ իմ ժողովրդի օրերը ծառի օրերի չափ պիտի լինեն, և եկեղեցին մեկնաբանում է այս ծառը որպես խաչի ծառը, խաչը, և իր ժողովրդի օրերը, Աստծո ժողովրդի օրերը այնպես այնքան պիտի լինեն, որքան որ Աստծո ժողովուրդը կապված կպահի իրեն խաչի հետ։ Խաչով բաժանվում է Աստծո ժողովուրդը ուրիշ ժողովրդից, խաչն այդ բաժանարար սահմանը։ Խաչի հանդեպ ունեցած վերաբերմունքն է ցույց տալիս Աստվածայինը և դիվայինը, որովհետև դևերը շատ են վախենում խաչից։ Մեր եկեղեցին, քրիստոնեական եկեղեցին ամբողջ աշխարհում լուրջ փորձառություն ունի, երբ որ մարդիկ դիվային հարցակումների վրա են եղել կամ այսպես դժվար բաների մեջ են ընկել, խաչակնքելով դևերը փախել են։ Շատ պատմություններ կա, բոլորդ գիտեք, հիմա չենք մանրամասնի, բայց սա եկեղեցու փորձառությունն է, որ դևերը այս բանը իմանալով ուզեցան մարդկանց հեռու պահեն խաչից, և տարբեր դիվային գաղափարներ մտցրեցին քրիստոնեական եկեղեցի, որ մարդիկ հեռու մնան խաչից, ամաչեն խաչից, մինչդեռ խաչը, խաչի վրա թափվել է մեր Տեր և Փրկիչ Քրիստոս Հիսուսի արյունը, խաչի վրա ջախջախվել է օձի կամ սատանայի գլուխը, դրա համար սատանան սարսափում է խաչից, և գիտի, որ քրիստոնյաները հրաժարվելով խաչից, ուրեմն իրա գործը ավելի կհեշտանա մոլորեցնելու գործը քրիստոնյաներին։ Դրա համար այսօր մեր եկեղեցին այս խաչի տոնին կարդում է Եսայի մարգարեի այս հատվածը, որ ասում է, իմ ժողովրդի օրերը ծառի օրերի չափ պետք է լինեն։ Եվ մենք էլ պետք է նայենք, արդյոք մեր հարաբերությունները խաչի հետ ինչ վիճակում են, արդյոք ես ուրեմն
իմ անձը պահում եմ խաչի վրա, թե աշխարհի մեջ եմ, ուրեմն շրջում։ Դրա համար կարդանք եկեղեցու ուրեմն երկրորդ նյութը, որ առաջարկում է մեզ այսօր, սա Գաղատացիների ուղված թուղթն է, Սուրբ Պողոս Առաքյալի 6-րդ գլուխ 14-ից 18։ Բայց ես քավլիցի որ պարծենամ, այլ միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչով, որով աշխարհը ինձ համար խաչված է, ես էլ աշխարհի։ Տեսեք, առաքյալը ուրիշ ոչ մի բանով չի պարծենում, բայց միայն Հիսուս Քրիստոսի խաչով։ Եվ մենք առաքյալների հետևորդներս առաքելական եկեղեցին խաչով պարծենում ենք, ի տարբերություն խաչի թշնամիներին, որ մեկ ուրիշ թղթի մեջ Պողոս առաքյալ ասում է, ցավով եմ ասում խաչի թշնամիների համար, ինքը ցավում էր այս մարդկանց համար։ Եվ այսօր շատերը կան, որ խաչի թշնամի են, բայց իրենց քրիստոնյա են համարում։ Հեսա կտեսնենք ինչի է այդպես, բայց հլա որ կարդանք Սուրբ առաքյալի ուրեմն ուղերձը, որովհետև Քրիստոս Հիսուսի մեջ ոչ թլպատությունն է մի բան, ոչ էլ անթլպատությունը, այլ նոր արարած լինելը։ Թող խաղաղություն և ողորմություն լինի նրանց վրա, ովքեր քայլում են այս կանոնի համաձայն և Աստծո Իսրայելի վրա։ Այսուհետև թող ոչ ոք ինձ չանհանգստացնի, որովհետև Տեր Հիսուսի նշանները իմ մարմնի վրա եմ կրում։ Եղբայրներ, թող մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորը ձեր հոգու հետ լինի, ամեն։ Ինչ է ասում Պողոս առաքյալը, ասում է, ես ուրիշ ոչ մի բանով չեմ պարծենում, որովհետև ես խաչված եմ Քրիստոսի խաչով, աշխարհը ինձ համար է խաչված, ես էլ աշխարհի համար եմ խաչված։ Հայրերից մեկը այս հատվածը մեկնում է այսպես, ասում է, Պողոս առաքյալը, ինչպես Պողոս առաքյալն էր խաչել, այնպես էլ մենք մեր դրսի մարդը պետք է աշխարհայինի համար խաչված լինի, այսինքն մարմնավոր ցանկությունների բանի մասին է խոսքը։ Այսինքն քրիստոնյան, որ ապրում է, այս աշխարհի համար չպտի ապրի, մատերիալիզմը չպտի լինի մեր առաջնորդող ուժը, էլի, այս երկրի վրա ունեցվածքը, կուտակելը, այս երկրի վրա դիրք, կոչում, պաշտոն ստանալը չպիտի լինի մեր ուրեմն նպատակը, այս բոլոր մարմնավոր ցանկությունները այս երկրի վրա պետք է խաչված լինեն, Քրիստոսի խաչի վրա պետք է ուրեմն մեր անձը խաչվի։ Եվ երկրորդ հատվածը այս նույն Սուրբ Հայրը մեկնում այսպես, ներսի մարդը պետք է խաչվի ներսի մեղքերի համար, չար մտքերի, հոգևոր մեղքերի համար, փառասիրությունը, նախանձը, հպարտությունը և այլն, որոնք ներսի մեղքեր են, ուրեմն հոգևոր մեղքեր են, մահացու մեղքեր են, ահա ներսի մարդն էլ պետք է խաչվի, թե ներսի, թե դրսի մարդը պետք է խաչվի, և այս խաչվելով է, այս մահանալով է, որ Քրիստոսի կյանքը սկսում է մեր մեջ ուրեմն ձևավորվել։ Ահա թե ինչի է սատանան խաբել որոշ մեր քույր եղբայրների մնացած եկեղեցիներից, որոնք չեն ուզում, որ խաչվեն այս աշխարհի համար, իրանք ուզում են վայելեն այս աշխարհը, չեն ուզում ներսի մարդը խաչեն, ուզում են իրենց կրքերին տրվեն, իրենց ցանկությունները կատարեն, դրա համար իրանց, այսպես ասած, ձեռք չի տալի խաչի քարոզությունը, իրանց համար հիմարություն է խաչի քարոզությունը, ինչպես որ հեթանոսների համար է հիմարություն խաչի քարոզությունը։ Եթե ինչ-որ մի քրիստոնյայի համար խաչի քարոզությունը հիմարություն է, Պողոս առաքյալը ասում է, հեթանոսների համար է խաչի քարոզությունը հիմարություն, այսինքն այդ մարդը մտածում է, որ ինքը քրիստոնյա, միգուցե անկեղծ մտածում է, որ ինքը քրիստոնյա, բայց ինքը ընդամենը քրիստոնեական վարվելակերպ ունի, կամ ինչպես ասում են, քրիստոնեական շորեր է հագել, ներսից ինքը հեթանոս է մնացել։ Հեթանոսները ինչ են ուզում այս աշխարհում, հարստություն, դիրք և այլն, իսկ խաչը ինչ ասում, խաչը ասում է հրաժարվիր, և հիմարություն է հեթանոսի համար խաչի քարոզությունը։ Ահա այդ քրիստոնյաների համար էլ, որոնք չեն ուզում հրաժարվեն, սա հիմարություն է։ Ամենաառաջի բանը սա է քրիստոնեական ուրեմն կյանքի մեջ, որ խոչընդոտում է, սա հպարտությունն է մեր, հպարտությունը, փառասիրությունը։ Եվ ես այսօր երկու տեսակի հպարտություն կասեմ ձեզ, որպեսզի նայենք, տեսնենք, արդյոք մեր մեջ կա այս հպարտությունը, թե չէ։
Քրիստոնյա քրիստոնյաների մասին է խոսքը, ոչ թե աշխարհի մարդկանց։ Քրիստոնյաներ կան, որ հետները խոսում ես, այնպես են իրանց պահում, կարծես իրանք ամեն ինչ գիտեն եւ ոչ մեկի ուրեմն կարիքը չունեն եւ այս մարդիկ, այսպես ասած, գիտնականներն են, քրիստոնյա գիտնականներ են։ Իրանք իրանց նշանակել էլի իհարկե։ Իրանց թվում է, թե ամեն ինչ գիտեն, բայց մոռացել են առաքյալի խոսքը, որ ասում են, թե մեկը կասում է, թե ինքը ինչ-որ մի բան գիտի, փաստորեն ոչ մի բան չգիտի։ Այո, եւ մարդ կա, որ ընդհանրապես չի ուզում լսի ոչ մի բան, որտեվ ինքը ամեն ինչ գիտի։ 3-4 հատ գիրք է կարդացել կամ չգիտեմ, 6 հատ քարոզ է լսել, բան մտածում է, ինքը արդեն ամեն ինչ գիտի եւ արդեն աստծուն էլ չեն կարողանում լսել, որտեւ ամեն ինչ գիտեն։ Երկրորդ տեսակի հպարտությունը սա է, որ մարդու հետ խոսում ես, ասում ես, ահա եկեղեցու կարծիքը սա է, սրբերը այսպես են ապրել, այսպես են ասել, ասում այո, բայց իմ կարծիքով այսպես է, բայց ես մտածում եմ այսպես, ես մտածում եմ այնպես։ Սա երկրորդ տեսակի հպարտությունն է, որ մարդը ասում է, հա, ճիշտ է, այսինքն սուրբը սենց բանը ասել, սենց բան, սենց ձևը ապրել, բայց իմ կարծիքով այսպես ավելի ճիշտ է։ Եվ այո, իրանք մոտենում են այս իրանց կարծիքներով, մոտենում են նաև Աստծո խոսքին եւ կարդում են եւ իրանց կարծիքով մեկնում են եւ իրանց կարծիքը ամենակարևորն է։ Սա էլ երկրորդ տեսակի հպարտությունն է։ Այս մարդիկ, եթե մենք էլ ենք այս մարդկանցից, մեր անձերը չենք խաչել Քրիստոսի խաչի վրա։ Մենք Քրիստոսի ճանապարհով չենք գնում։ Մենք հպարտացած ենք եւ ուրեմն դրա համար Պողոս առաքյալը ասում, որ ես ուրիշ ոչ մի բանով չեմ պարծենում, որովհետեւ ես պարծենում եմ միայն Քրիստոսի խաչով, որով ինձ համար աշխարհը խաչված է եւ ես աշխարհի համար։ Պողոս առաքյալն է ասում, որ անգիր գիտեր Աստծո խոսքը, որ հայտնություններ ուներ, որ ոչ մեկին չէր տրվել։ Երրորդ երկինք էր բարձացել, դրախտ էր մտել, տեսել էր բաներ, որ չգիտեր ոնց բացատրի, չէին հասկանա մարդիկ, որ ամենաշատն էր աշխատել Քրիստոսի համար, որ փարիսեցի էր ծնունդով, չգիտեմ էլ ինչ ասեմ, որ աշխարհի ամենակրթված մարդկանցից մեկն էր այդ օրերի, մեջբերումները անում երրորդական, չորրորդական բանաստեղծություն, բանաստեղծներից, բանից իր գրքերի մեջ, այսինքն ոչ միայն ամբողջ դասական այս ուսումը ստացել էր, այլև համ, ոնց ասեմ, այս Պողոս առաքյալը տենց բաներով չի պարտանում, ինչով է պարտանում, Քրիստոսի խաչով, ովքեր կամեն, եկեք մի քիչ վերևից կարդանք, տեսեք թե ինչպիսի մեծ գրերով գրեցի ձեզ իմ ձեռքով, մի քիչ աչքերի տկարություն ուներ, մեծ գրերով ա գրել, համել որ կարևոր բան ա գրում, էլի, մարդիկ մեծ գրերով կարդան, ովքեր կամենում են ըստ մարմնի բարի երևալ, նրանք ստիպում են ձեզ, որ թլպատվեք, որպեսզի Քրիստոսի խաչի համար չհալածվեն։ Տեսեք, նաև խաչը հալածանք և տառապանք ա բերում, չէ՞։ Քրիստոսն ասում ա, որ ուզում ա իմ ետևից գա, պետք ա իր անձը ուրանա, իր խաչը վերցնի, այսինքն հանձն առնի չարչարանքների, տառապանքների և այլն, և ինձ հետևի։ Այս մարդիկ չէին ուզում, այս մարդիկ ուզում էին Քրիստոսին հետևեին առանց խաչի։ Կամենում են ըստ մարմնի բարի երևալ, նրանք ստիպում են ձեզ, որ թլպատվեք, ինչ ա ըստ մարմնի բարի երևալը։ Այ վարդան ջան, խեստ չարչարվում, ախպեր, Աստված բարի է, Աստված օրհնում ա քեզ, տառապանքը Աստծուս չի, էս քարոզը, բայց շատ հաճախ տառապանքը Աստծուց ա, Աստված ուզում ա մեզ այդ կրակի բովով անցկացնի, ոնց որ ոսկին են անցկացնում, մաքրելով և սրբելով իրա զավակներին։ Ուզում են ըստ մարմնի բարի երևալ, նրանք ստիպում են ձեզ, որ թլպատվեք, որպեսզի Քրիստոսի խաչի համար չհալածվեն։ Այսինքն, չոր օրենքներ են դնում, որ օրենքը պահեք, և այս օրենքի մեջ թլպատությունն է, որովհետև իրենք էլ, որ թլպատված են, օրենքը չեն պահում, սակայն կամենում են, որ դուք թլպատվեք, որպեսզի ձեր մարմնով պարծենան։ Ինչ ձեր սրանց պարծանքը։ Սրանք քարոզում էին, ասում էին, Պողոս առաքյալը ասում է, ոչ թլպատությունն ա մի բան, ոչ անթլպատությունը, նոր մարդ լինելն ա մի բան, այս նոր մարդն էլ ծնվում էր խաչ, հին մարդը խաչելով, սրանք թլպատում, ուզում էին թլպատեին, որ պարծենային, ասեին, չնայած Պողոսը խաչ ա քարոզում և չթլպատվել ա քարոզում, մենք թլպատեցինք այդ մարդկանց, ուն որ Պողոսը քարոզել էր, այսինքն հակառակության հոգեր առաջացը մեջները, այն որ ասում էի, հպարտություն կար, իրանք ուզում էին Պողոսից ավելի մեծ առաքյալ լինեին, Պողոսից ավելի խելացի լինեին, իրանց կարծիքը կամ իրանց գիտելիքը ավելի բարձր էին դասում, քան ստեն հայտնությունը, որ Հիսուս Քրիստոսը անձամբ տվել էր Սուրբ Պողոս առաքյալին։ Այս է հպարտությունը,
սիրելի եղբայրներ եւ քույրեր։ Բայց ես քավլիցի որ բարձրանամ, այլ միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչով, որով աշխարհը ինձ համար խաչված է, ես էլ աշխարհի, որովհետեւ Հիսուս Քրիստոսի մեջ ոչ թլպատությունն է մի բան, ոչ էլ անթլպատությունը, այլ նոր արարած լինելը։ Այս սա է ամենակարևորը։ Իսկ նոր արարած լինելու համար հինը պետք է մեռնի։ Իսկ հինը պետք է մեռնի խաչի վրա։ Ուրիշ ձև մեռնել չկա։ Ինչ նակում ինքնասպանություն գործել, չգիտեմ, նշանակում է մեր անձը խաչել։ Իրա բոլոր կրքերով, ցանկություններով հանդերձ խաչել։ Սա է ճանապարհը։ Քրիստոսը ցույց տվեց մեզ այս ճանապարհը։ Եվ ինքը, որ կատարյալ մարդ էր, կատարյալ Աստված եւ կատարյալ մարդ դարձավ, իր կամքը կատարելապես դրեց Հայր Աստծո կամքի տակ եւ հանձն առավ քաչը։ Այսօր կարդացինք այդ հատվածը, չէ՞, Եբրայեցիներից, որ ասում է՝ հանձն առավ քաչը, հանձն առավ անարգ մահը, անարգվեց, հանձն առավ մեր կանա քաչի վրա, ուրեմն մեռնի, հանձն առավ ծեծվի, թքվի, ամեն բան հանձն առավ, որովհետև սա էր Աստծո կամքը։ Իր կամքը ինքը ամբողջովին հնազանդեցրեց Աստծո կամքին։ Եվ սա է, ուրեմն, ճանապարհը, որ ինքը բացել է մեզ համար։ Մենք էլ էսպես պիտի ապրենք։ Մեր կամքերը, մեր մտքերը, մեր կարծիքները, մեր գաղափարները պետք է մի կողմ դնենք, դրանք Աստված ինչ է ասում։ Դրանք Աստված ինչ է կամենում։ Եվ Քրիստոսի նման, այո, հետևենք իր խաչի ճանապարհով։ Երեք խոսում էի մեր Ուկրաինայի եղբայրներից մեկի հետ, ասում է՝ Վարդան, հիշում ես, Ավստրալիայից են կինը, որ եկել էր, ասում է՝ Գորս Կարաքելոցից հատված կարդավ, հետո ասեց՝ մենք պետք է լսենք մեր կողքի ժողովուրդների բանման, ասում, հա, հիշում եմ, ասում է՝ հիշում ես, որ ասեցինք, որ ոչ, մենք առաջերտին պետք է Աստծուն լսենք։ Մեր կողքիները կարող, մեր կողքիներին էլ պետք է լսել իհարկե, բայց առաջերտին պետք է Աստծուն լսել, եւ ինքը ասեց, ես ասեցի իրան, որ ես չեմ պատրաստում այդ կազմակերպության անունը տվեց, ասում ես ասել եմ, էլի եմ ասում, չեմ պատրաստում այս կազմակերպությանը ծառայել, ես այս կազմակերպության միջոցով Քրիստոսին պիտի ծառայեմ, եթե ես Քրիստոսին չեմ ծառայելու, ես կազմակերպությանն եմ ծառայելու, ես շեղվել եմ այդ ճանապարից։ Ուրեմն մենք պետք է նայենք, ինչ ենք մենք եկեղեցի գնում, ինչ ենք եղբայրակություն գալի, ինչ ենք այս կամ բան անում, ինչին ենք մենք ծառայում։ Մեզ ենք ծառայում, ինչ որ մարդու ենք ծառայում, ինչ որ կազմակերպության ենք ծառայում, մեր փորին ենք ծառայում, մեր կրքերին ենք ծառայում, եթե սա է, պետք է խաչենք այս ամեն ինչը։ Մենք բոլոր հնարավորությունները պետք է օգտագործենք, որպեսզի Քրիստոսին ծառայենք, մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսին ծառայենք։ Սա է մեր, ուրեմն, ճանապարհը։ Եվ այս խաչի տոների լավը նա է, որ եկեղեցին ժամանակ առ ժամանակ ուզում է մենք քննենք մեր անձերը, արդյոք մենք խաչի վրա ենք պահում մեր անձը, թե իջել ենք եւ աշխարհի մեջ մեր, ուրեմն, բաներն ենք, գործերն ենք անում։ Հաջորդ հատվածը, որ Սուրբ Եկեղեցին կարդում է, Կողոսացիներին ուղված թղթից է կարդում։ Կողոսացիներին ուղված թղթից է կարդում, երկրորդ գլուխ 14-ից 15։ Երկրորդ գլուխ 14-ից 15։ Մեզ հակառակ և մեր դեմ գրված պարտամուրակը ջնջելով, նա մեջտեղից վերցրեց այն խաչապայտին գամելով, մերկացնելով իշխանություններին և պետություններին, հրապարակավ խայտառակեց և դրանով հաղթանակ տարավ նրանց վրա։ Այսուհետև թող ոչ ոք չդատի ձեզ ուտելու և խմելու համար, կամ տոների, ամսագլուխների և շաբաթների համար, դրանք գալիք բաների ստվերն են, բայց մարմինը Քրիստոսինն է։ Թող ոչ ոք ձեզ չզրկի մրցանակից, ինքնական նվաստացմամբ և հրեշտակների պաշտամունքով, միջամուխ լինելով այնպիսի բաների, որ չի տեսել, իր մարմնավոր մտքով զուր տեղը հպարտանալով, որ կորցրել է կապը գլխի հետ, որից ամբողջ մարմինը հոդերով և հոդակապերով հաղորդված և միահուսված աճում է Աստծու աճումով։ Ուստի եթե Քրիստոսի հետ մեռակ այս աշխարհի սկզբունքներին, էլ ինչու եք այս աշխարհում կենթանի եղողների պես կանոնների հնազանդվում։ Հա, տեսնում ենք
Սուրբ Պողոս Առաքյալը մի հետաքրքիր վարդապետություն է այստեղ սովորեցնում մեզ, ասում է, որ մեզ հակառակ և մեր դեմ գրված պարտամուրակը ջնջեց, մեջտեղից վերցրեց այն խաչապայտին գամելով։ Այսինքն, ասում է, որ խաչի վրա Քրիստոսի մահվամբ, խաչի վրա կատարվեց մի հետաքրքիր բան։ Քրիստոսը մեր մեղքերի ցուցակը, որ գրվում էր, վերցրեց և խփեց խաչապայտի վրա, այսինքն ջնջեց, էլի, այդ պարտքը մուծեց, մեր մեղքերի ամբողջ պարտքը, ամբողջ բանը, վարձը, որ մենք բանանենք, ինքը վերացրեց, այո, ոչնչացրեց, և սա շատ մեծ բան է, տեսնում եք ինչ կարևոր է այս խաչի գործը, խաչը, որի վրա ինքը այս բաները արեց, և Եփեսացիներին ուղղված թղթում երկրորդ գլխում Պողոս Առաքյալը 15-րդ տան մեջ այսպեսի բան է ասում սրան նման. «Ծշնամությունը իր մարմնով կործանելով, կանոններով տրված պատվիրանների օրենքը խափանեց, որպեսզի իրենով երկուսից մի նոր մարդ ստեղծի խաղաղություն հաստատելով»։ Եվ ասում է, այդ բանը իր մարմինն էր, որի վրա կարծես գրվեց մեր մեղքերը, էլի, այստեղ ասում է, իր մարմնի մեջ կործանեց այս գրված պատվիրանների օրենք, այսինքն այն բոլոր բաները, մեղքերը, որ մենք կատարել էինք, պատվիրանները բան էինք արել, մինչև դա, Քրիստոսը իր վրա վերցրեց, իր մարմնի վրա գրվեց և այսպես, ուրեմն, ինքը այս բանը, այս պարտքերի մեր մեղքերի հատուցման հարցը իր մարմնի միջոցով լուծեց։ Եվ տեսնենք, ինչ է այստեղ գրած Մատթեոսի ավետարանի 27-րդ գլխում։ Եվ փշերից պսակ հյուսեցին և դրեցին, և նրա գլխին դրեցին։ Ինչ փշեր։ Հիշում եք, երբ որ Տեր Աստվածը Ադամի պատճառով իր անեսքները տվեց, նզովքները տվեց, ինչ ասեց։ Ասեց, քո պատճառով երկիրը փուշու տատաս կուսեցնի, չէ։ Այս անեսքը փուշու տատաս կդրին Քրիստոսի գլխին։ Այս անեսքը ինքը իր վրա վերցրեց մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսը։ Եվ նրա գլխին, և մի եղեք նրա աջ ձեռքը, և ծնկի գալով նրա առջև ծաղրում էին և ասում, ողջույն քեզ, հրեաների թագավոր, և նրա վրա թքելով վերցնում էին եղեգը և հարվածում նրա գլխին։ Տեր Աստվածը մարդուն թագավոր է ստեղծել, Ադամին, բոլորիս այս երկիրը, մենք պիտի թագավոր էին այս երկիրը, բայց Սատանան խափեց և ծառասարքեց իրան, ծառասարքեց մեղքերին, դիվային զորություններին։ Հիմա Քրիստոսը և Սատանան այսպես ձեռ էր առնում մարդկանց, իբրև թագավոր է, էլի մարդը, բայց տարբեր տեսակի այսպես ծաղր էր ենթարկում, և ահա այս բոլոր ծաղրերը, բոլոր դիվային հարձակումները Քրիստոսը վերցրեց իր վրա, թքում էին իր վրա, և այս եղեգով հարվածում էին։ Եղեգը նաև բան էր, գիտեք, որ գրում էին թղթի վրա, այդ եղեգով էին գրում, էլի։ Ահա ոնց որ իր գլխին խփելով այս մեր մեղքերը ասես գրում էին Քրիստոսի մարմնի վրա, որ ինքը հետո այդ պարտամուրակն էր դառնում, որ պետք է խաչվեր խաչապայտի վրա և ոչնչացներ այդ պարտամուրակը։ Այն ինչ որ Սատանան անում էր, իր դեմ դուրս եկավ։ Մահվան զմահ գողյաց, չէ՞։ Մենք հարության երգը սա է, ամբողջ եկեղեցին երգում է։ Քրիստոս արյավի մեռելոց, Քրիստոս հարություն առավ մեռելներից, մահվան զմահ գողյաց, չէ՞։ Իր մահով մահը ոչնչացրեց, ոտնատակ տվեց, այսինքն։ Եվ իր հարությունով մեզ նոր կյանք պարգևեց։ Այս նոր կյանքի մասին է խոսքը, որ այսօր խոսում ենք։ Եվ այդ կյանքը, նոր կյանքը սկսվում է հին մարդու մահվանով, խաչի վրա մահվանով, Քրիստոսի հետ մահվանով, Քրիստոսի հետ պետք է մեռնենք, Քրիստոսի հետ պետք է հարություն առնենք։ Եկեղեցու պատմության մեջ մի հատ կայսր կար, որ կոչվում էր եկեղեցին անուն դրեց, և այդ անունը կպել է մինչև այսօր, ասում են Հուլիանոս ուրացող, լսել եք, չէ։
Ինչեր ես Հուլիանոսի ուզածը։ Սա դաստիարակվել էր Աթենքում ամբողջ ջերմահեթանոսական իմաստության մեջ եւ այսպես դևից դրթված մտածում էր որ հեթանոսությունը ավելի լավ բան է քան ստե քրիստոնեությունը չնայած արդեն քրիստոնեությունը բավականին հաստատված էր եւ սա որոշել էր հեթանոսությունը վերականգնել վերականգնել հեթանոսությունը եւ աշխատում էր այս ուղությամբ բայց շատ հետաքրքիր ձևով էր աշխատում այն հին հեթանոս կայսրերի նման հալածանքներ չէր տարածել եկեղեցու մեջ որովհետեւ նա խելացի մարդ էր շատ մեծ իմաստություն ուներ ըստ երևույթին ամենայն հավանականությամբ դիվայն էր այդ իմաստությունը նա գիտեր որ հալածանքներով քրիստոնեական եկեղեցին ավելի է հզորանում որոշել էր ուրիշ ձևի բանանի մեկ երկու պատմություն պատմեմ չնայած հալածանքներ լինում էին իր ժամանակ բայց այսպես գիտեին որ ինքը ուզում է հեթանոսական բանը վերականգնի ասենք որոշ հեթանոս ղեկավարներ այսինչ գավառի բան հալածանք էին անում ինքը դա բան տեղ չէր դնում դրան բայց ասենք ինքը կոնկրետ հրաման չէր տվել էլի եկեղեցին հալածել բան բայց ասենք օրինակ ինքը երիտասարդ ժամանակ դեռևս որ կայսր չէր բաներ գնում է մի հատ քաղաք իր այդ կայսրության մեջ այդտեղի քաղաքի եպիսկոպոսը դիմավորում է իրան տանում է քաղաքի բանը այսպես տեսարժան վայրերը ցույց տալու եւ գնում են մի հատ այդպես սիրուն հեթանոսական կրատունա լինում ուզում են մտնեն այդտեղ եւ մտնելուց առաջ այս Հուլիանոսը ուշադիր նայում է այս եպիսկոպոսը չէ մտնելուց առաջ տեսնում է որ բան է այդ զոհասեղանը տակ է ասում է զոհասեղանը տակ է չէ ներողություն տեսնում է զոհասեղանը արյունոտ ասում է չհասկացա ես Հուլիանոսն ասում էլի ես եպիսկոպոսին ասում է ես զոհ են մատուցում ըստ է բա ոնց է որ կրապաշտությունը չի վերացե եպիսկոպոսը ասում է դե կրոնա թո պաշտեն էլի հիմա մենք չենք բռնանում բանման ես իսկ իրա մտքում բան անում ես Հուլիանոսը ասում է լավ հետո մտնում են ես կրատունը տեսնում է ես եպիսկոպոսը չի խաչակնքում մտնելուց առաջ հետո այնտեղ այն ժամանակ սովորություն ա եղել ինչ որ սուլել են թքել են բան որպես առամարանք էլի մտնելուց առաջ բան ասես շուվացրել են յանի տենց առամարում ենք այդպեսի սովորություն ա եղել ես եպիսկոպոսը որ ոչ սուլում ա ոչ շվացնում ա ոչ էլ թքում ա սա էլ ա տեսնում Հուլիանոս Հուլիանոսը եւ մտքում ասում ա էսի երևի գախնի կրապաշտա ուղղակի եպիսկոպոսի պաշտոնա վերցրել գործը լավ ա էլի փողմող ա աշխատում վերջը Եվ երբ որ դառնում է կայսր, շատերի համար շատ զարմանալիորեն այս եպիսկոպոսը դառնում է բան, քուրմ։ Սա զարմանում են, ասում են, այս ինչ քաղաքի եպիսկոպոսը քուրմ դառավ, բայց այդ մարդը տեսել էր, այդ ապագա կայսրը տեսել էր ով։ Այսինքն ցես մարդկանց, այսինքն բերում բաներ անում։ Հետո ինքը ազատագրում է բոլոր բաներին, ճշմարիտ ուղափառ հավատացյալներին եպիսկոպոսներին որ քշած են լնում արիոսականները բանես կողմենքոն էս վերում է հետ զարմանում են իր շրջապատ ասում են էս ուղափարներին ու՞ր էս հետ վերում ասում է չէ որ բանա իրանք դու դրասրած դեմ ես էլի պայքարում ասում է ոչինչ թողան բաների հետ աղանդավորների բաների հետ կկռվեն ասում է քրիստոնյաները շատ լավ հատկություն ունեն իրար ատում են իրար հետ լավ կռվում են թողան կռվեն Եկեղեցին կքայքայվա, այսինքն սենց դիվային բաներ էլի, ասինքն ուղիղ չէր հալածում, բայց ուզում էր կռվսնել, բաժանումներ մտցնել բան, այն ինչ որ սատանան միշտ ուզեցել է անի։ Այսպիսի մարդ էր եւ եկեղեցին իր անունը, որտեղ ինքը ուրացավ քրիստոնեությունը եւ այսպես դևի կողմ անցավ։ Բայց պատմությունը վերջնել հետաքրքիր է։ Մի օր տենց գնում էր գնաց Պարսկաստան բանը պատերազմի որպեսի պատերազմի պարսկական կայսրության դեմ հռոմեական զորքը վերցրած գնում էր եւ այդտեղ մի շատ հայտնի փիլիսոփա կար դասախոս կար որ Հովանես Ոսկեբերան իր մոտ ավարտել էլ իր աշխարհի կրթությունը սա էլ հեթանոս էր եւ մի Սուրբ Քրիստոնյայի ա տեսնում ասում էս ձեռառնելով ասում ա դե որ Հուլիանոս արդեն սկսել էր հեթանոսությունը վերականգնել Ասում է հիմա ձեր այդ հյուսնը ինչով ա զբաղված, ինչ ա սարքում։ Քրիստոսը հյուսն էր, չէ՞։ Հայ ռուսերեն ասում են պլոտնիկ։ Հա, ասում է ձեր պլոտնիկը ինչ ա անում։ Եվ այս Սուրբ ասում է հիմա ինքը դագաղա պատրաստում։ Այս փիլիսոփային ասում, ասում է մեր հյուսնը հիմա դագաղա պատրաստում։ Եվ Հուլիանոսը գնում է այնտեղ եւ խոցվում է պարսկական նետից եւ մեռնում է եւ մեռնելուց առաջ գոռում է ամբողջ ձորքի առաջ, ասում է՝ դու հաղթեցիր ինձ։
Քրիստոսին ասումա։ Այո։ Այո։ Քրիստոսի դեմ պայքարողը միշտ պարտվում է։ Եվ այսպես, ուրեմն տեսնում ենք, որ այս դիվային հոգին այսօր Սատանան կարողացել է ուրեմն եկեղեցու մեջ մտցնի եւ կրվացնում է եւ բաժանումներ ամցնում եւ ատում են իրար, գիտեք ինչի, որովհետեւ ամեն մարդ իր անձն է բարձրացնում։ Չեն խաչում իրենց անձը, իրենց եսը, իրենց ցանկությունները, իրենց մեղքերը։ Ամեն մարդ ուզում է ինքը ճիշտ դուրս գա։ Մարդիկ վիճում են, որպեսզի հաղթեն, ոչ թե որպեսզի ճշմարտությանը հասնեն։ Եվ այս ցավերը այսօր եկեղեցու մեջ կա։ Դրա համար մենք չենք կարող գնանք սրան նրան բան ասենք, բայց մենք ինքներս մեզ կարող ենք Պողոս առաքյալի նման խաչել մեր կրքերով, մեր ցանկություններով հանդերձ, որպեսզի Քրիստոսը մեր մեջ շոցով ի հայտ գա։ Պետք է հին մարդը մեռնի, որպեսզի նոր մարդը ապրի։ Եվ վերջացնելով այս խոսքը, կկարդանք մի հետաքրքիր գեղեցիկ պատմություն, որ բոլորս շատ լավ գիտենք։ Տեսնենք ոնց է մարդը, որ իր անձը ուրանում է եւ ինչպիսի բաների է հասնում դրա պատճառով։ Մատթեոսի ավետարանի 24-րդ գլուխն է 30-ից 36-ը։ Չէ, այս հատվածները կարդանք, գրել եմ մոտս, հետո այդ պատմությունը կարդանք, 30-ից 36։ Եվ այն ժամանակ մարդու որդու նշանը պիտի երևա երկնքում, և երկրի բոլոր ազգերը պիտի ողբան, և պիտի տեսնեն մարդու որդուն երկնքի ամպերով գալիս, զորությամբ ու մեծ փառքով, և նա պիտի ուղարկի իր հրեշտակներին մեծ գոչումով և փողով, և պիտի հավաքեն նրա ընտրյալներին աշխարհի 4 կողմերից, երկնքի մի ծայրից դեպի մյուսը։ Եվ ասում է, երկինքն ու երկիրը կանցնեն, բայց իմ խոսքերը պիտի չանցնեն, սակայն այն օրվա և ժամի մասին ոչ ոք չգիտի, ոչ նույնիսկ երկնքի հրեշտակները, այլ միայն իմ Հայրը։ Հիսուսը ասում է, որ իր երկրորդ գալուստի ժամանակ պետք է մարդու որդու նշանը երևա երկնքի, ամբողջ երկնքով պետք է երևա մարդու որդու նշանը։ Բոլորը հասկանում են, որ այս մարդու որդու նշանը խաչն է, որտեղ հենց խաչով է, որ քրիստոնյան տարբերվում է, այդ է մեր նշանը։ Մուսուլմանների նշանը կիսալուսինն է, չգիտեմ ընդեխում նշանը ինչ է, արևապաշտներին արևն է և այլն, մեր քրիստոնեական նշանը խաչն է։ Եվ այս խաչը, մարդու որդու նշանը պետք է երևա երկնքի մեջ։ Այս վերջերս կարդում էի բանը, սրբերի մեկնությունը, այս ների գալուստի հետ կապված, և ոմանք ասում էին ները ես կանեն կանիբան, և սրբերից մեկը ասում է, որ սա կարծիք է, ինքը ասում է, ես մտածում եմ, որ ները նույնիսկ կարող է բան անի, խաչի նշան երևա, կամ խաչը գրկած երկնքում երևա բան, որպեսզի իրոք ընտրյալներին էլ խափի, և ես այսպես ճիշտ ասած առաջի հայացքից ասի, եթե սա ճիշտ է, շատ վտանգավոր է, որտեղ երբ որ խաչի նշանը երևա կամ այդ ները Քրիստոսի այսպես կերպարանքը առած խաչով երևա երկնքում, շատերս կարող է խափնվենք, բա ոնց անենք, որ չխափնվենք, բան, մեկը անմիջապես հիշեցի Պողոս առաքյալի խոսքը, որ ասում է, նայեք, ասում է, Քրիստոսը չի գալու, մինչև անօրենության որդին չգա։ Այսինքն, մենք պետք է Սուրբ Գիրքը լավ իմանանք, առաջի հերթին ով որ գալու է որպես Մեսիա, որպես Քրիստոս, սա լինելու է անօրենության որդին, ները։ Եթե առաջինը, այսինքն ներն է գալու, ինչ նշանը ուզում է գա, մենք կարանք չխափնվենք, Քրիստոսը դրանից հետո է գալու, ներից հետո է գալու, ուրեմն այս բանը մենք պետք է հիշենք, Աստծո խոսքը պետք է շատ լավ իմանանք, որպեսզի Սատանան չխափի մեզ, բայց քանի որ ասեցի, որ Աստծո խոսքը ձևափոխում են, ես սենց եմ կարծում, ես սենց եմ մտածում, իմ կարծիքով էսա կապ չունի, Հայրը ինչ ասե, կապ չունի Սուրբը ինչ ասե, Սատանան ահա այս կարծիքները առաջացնում, և այս կարծիքները առաջացնում եկեղեցու մեջ, հետո այդ կարծիքները դառնում են վարդապետություններ, և Սատանան հեշտությամբ դասավորում է ների գալուստը։ Դրա համար շատ պինդ պետք է կանգնենք այս հիմքի վրա, ֆունդամենտի վրա, որը մեր հայրերը դրեցին, այս Քրիստոս Հիսուսի ֆունդամենտի վրա, և պետք է անընդհատ կարդանք Սուրբ Գիրքը, և ուրեմն Քրիստոսի խոսքերը, որովհետև այստեղ գրված է, երկինքն ու երկիրը կանցնեն, բայց իմ խոսքերը չպետք է անցնեն։ Ահա այստեղ ասում է, որ մարդու
Որդու գալուստը լինելու է զորությամբ ու մեծ փառքով։ Առաջին անգամ Քրիստոսը եկավ տկարությամբ, այսինքն մարդկային, ինչ ուզեցին իրան արեցին, նոր կարդացինք։ Ոնց ուզեցին, ուրեմն չարչարեցին բան։ Սա ինքը տկարությամբ էր եկել, այսպես ասած։ Երկրորդ անգամ զորությամբ գալու, որովհետև առաջին անգամ եկել էր մեզ մեղավորներիս համար, մեզ փրկելու համար, այս անգամ զորությամբ գալու է մեղավորների համար, որպեսզի աստվածային զորությունով այս դատաստանը անի։ Եվ մեծ փառքով, մեծ փառքն էլ հավատացյալների համար, արդարների համար, որպեսզի բանը, արդարները արդեն այդ փառքը, որ ինքը նախապատրաստել է, ուրեմն իրան հավատացողների համար վերադարձնի ուրեմն մեզ։ Ուրեմն առաջվա եկեղեցին, երբ որ մտածել է Քրիստոսի երկրորդ գալուստի մասին, ուրախացել է, երգել են, ասեն արի Տեր Հիսուս, բան, ուզեցել են երկրորդ գալուստը լինի։ Այսօր մենք այնքան ենք տկարացել, այնքան ենք մեղավոր դարձել, որ վախենում ենք Քրիստոս, ասում ենք, մի քիչ սպասի Տեր Աստծո, մի քիչ սպասի, միգուցե այսինչ մեկը ապաշխարի, միգուցե ես իմ մեղքերից ազատվեմ, միգուցե այս գործերս ավարտեմ, բան, բայց պետք է այս հոգին վերականգնվի մեր մեջ, առաջին քրիստոնյա մեր եղբայր քույրերի, որ մենք էլ ասենք, արի Տեր Հիսուս, արի Տեր Հիսուս, ինչպես ասում էր Հովանես Առաքյալը, չէ, ասում էր արի Տեր Հիսուս, որտեվ Հիսուս ասում էր շուտով գալիս է, և ինքը ասում էր արի Տեր Հիսուս։ Հիմա մենք կարող ենք այս բաները ասել, եթե մեր անձը, մեր ցանկությունները, մեր հին մարդը կարճ ասած մեխել ենք Քրիստոսի հետ խաչի վրա, այդ ժամանակ կսպասենք Քրիստոսի գալուստին, որը գալու է մեծ զորությունով և մեծ փառքով, և այդ փառքը մեր համար է պատրաստել Տեր Աստվածը, մեծ փառք, աստվածային փառք, և ասում է, ես ձեզ նստեցնելու եմ, ովքեր իրա պատվիրանը պահել են, իրա ուզած ձևով են ապրել, նստեցնելու եմ ինձ հետ իմ հոր գահին, իմ գահին, նստելու ենք Աստծո հետ, սա ինչ նշանակում ես չեմ հասկանում, բայց հասկանում ենք, որ սա մի աներևակայելի մեծ օրհնություն և փառք է և նվեր է, որ Տեր Աստվածը իրա Քրիստոսի որդու միջոցով մեզ բոլորիս տալիս է։ Եվ կարդանք այդ պատմությունը, որ խոստացել էի, մի քիչ կարող է մի 5 րոպե երկարացնեմ, բայց ներող կլնեք, ժողովուրդ ջան։ Լուկասի ավետարանի 19-րդ գլխից պետք է կարդանք։ Հիսուսը անցնում էր Երիքովի միջով, և ահա այնտեղ մի մարդ կար, Զաքեոս անունով, որ մաքսապետ էր և մեծահարուստ, ցանկանում էր տեսնել Հիսուսին, թե ով է նա, բայց բազմության պատճառով չէր կարողանում, քանի որ կարճահասակ էր, և առաջ վազելով բարձրացավ ժանտաթզենու վրա, որ տեսնի նրան, որովհետև այդ տեղով պիտի անցներ, և երբ Հիսուսը եկավ այնտեղ, վեր նայեց, տեսավ նրան և ասաց. Զաքեոս, շուտ արա, իջիր, որովհետև այսօր ես քո տանը պետք է մնամ։ Նա էլ շտապելով իջավ և ուրախությամբ ընդունեց նրան։ Բոլոր տեսնողները տրտնջում էին և ասում. հյուր գնաց մի մեղավոր մարդու տուն, իսկ Զաքեոսը կանգնեց և տիրոջն ասաց. Տեր, ահա ունեցվածքիս կեսը աղքատներին կտամ, և եթե մեկին զրպարտությամբ զրկել եմ, քառապատիկը կհատուցեմ։ Հիսուսն էլ նրան ասաց. Այսօր այս տանը փրկություն եղավ, որովհետև սա էլ Աբրահամի որդի է, որովհետև մարդու որդին եկավ փնտրելու և փրկելու կորածին։ Այս Զաքեոսը մաքսավոր էր և մաքսավորների պետ։ Մենք գիտեք շատ հաճախ փարիսեցի և մաքսավորի առակը, որ կարդում ենք կամ լսում ենք, մտածում ենք մաքսավորները լավն են, փարիսեցիները վատ, բայց այդպես չի։ Այդ առակի մեջ ուզում է Հիսուսն ասի, որ այս մաքսավորը, որ շատ վատ մարդներ, խոնավության պատճառով ազատագրվեց, այս է առակը։ Իսկ փարիսեցիները շատ արդար մարդիկ էին, մեծ արդարություն ունեին և պահում էին ամբողջ օրենքը։ Բայց այս Զաքեոս ուրեմն ոչ միայն մաքսավոր էր, այլև մաքսապետ, հետ չի վատ մարդեր, վատ մարդերի մի հատ էլ ավելի վատն էր։ Հռոմի ժամանակ, հռոմի կայսրության ժամանակ, հռոմեական քաղաքներում հռոմեացիների ամենապատվավոր մարդկանց էին նշանակում բանը, այս մաքսերը, նալոգները հավաքելու համար, որ պատմությունը կարդակ կտեսնեք,
Այս մարդկանց նշանակում էին շատ մեծ պատ, որ այնքան պատիվ ունեին, որ այս մարդկանց արխային բերում նալոգ էին Տալիբան, գիտեիների, գող չի, ավազակ չի։ Եվ եթե պակասում էր, իրանք իրանց գրպանից էին դնում և տալիս էին պետությանը։ Սենց պետական մտածողություն ունեցող ազգ են եղել հռոմեացիները, էլի։ Բայց հրեաների մոտ այդպես չէր։ Ամենաանարգներն էին ընտրվում մաքսավորներ։ Եվ որովհետև նախ և առաջ Հեթանոս պետությանն էին ծառայում, որը մտքից դուրս մի բան էր հրեա ժողովրդի համար, պլյուս իրան ժողովրդին էին թալանում, որ էլի չլնող բան էր։ Սրանք մի այլասերված մի հատ բան էին։ Հիմա այս Զաքեոսը, այս կեղտոտ մարդն է, այլասերված է, այլանդակ է, և բոլոր հրեաները փարիսեցների գլխավորությամբ սպասում էին, որ Մեսիան պիտի գա, բոլորի հարցը լուծի, առաջերտին մաքսավորների հարցը պիտի լուծի։ Եվ այս մաքսավոր մաքսապետ Զաքեոսը ուզում էր Հիսուսին տեսներ։ Լսել էր, որ Մեսիան է եկել։ Այսինքն այս Զաքեոսը պիտի վախենար, հեշտ իրան ձեռք չէր տալի, որ Մեսիան գա։ Մեսիայի գալուստը իր համար կատաստրոֆա էր։ Բայց ինքը, այո, այսինքն հատուցումը լինելու էր դժոխք։ Բայց այնքան էր ուզում, իրան ներս ինչ-որ բան էր արթնացել։ Աբրահամի սերունդ էր, էլի, վսյոտկի, վերջում, որ Հիսուս ասում է։ Այս բանը հաղթեց, բարձացավ այդ, գիտեք, հարուստ մարդ էր, մեծ հարուստ էր, բարձացավ այդ թզենու վրա։ Սա խորհուրդ է, որ խաչի վրա բարձացավ, մոռացավ իրա պաշտոնը, փողը, գալիք դատաստանը, իրա կարծիքը, ձեռա տալի թե չէ Քրիստոսին տեսնել բան։ Թողեց այդ ամեն ինչը, բարձացավ և ինչ ստացավ, Հիսուսը եկավ իր մոտ ընթրիկ արեց և սա դատարկ բան չէր և ինքը արդեն Քրիստոսի ներկայության մեջ ասեց աղքատներին եմ բաժանելու հարստությանս կեսը, գործնական արեց այդ բանը, ինչ որ ինքը մտածել էր և ում որ զրկել եմ քառապատիկ պիտի հատուցեմ և Հիսուսը ասեց ահա, ահա այս տան մեջ փրկություն եղավ, որովհետև սա էլ Աբրահամի որդի է, որովհետև մարդու որդին եկավ փնտրելու և փրկելու կորածին։ Ուրեմն մի հուսահատվեք, սիրելի քույրերս, եղբայրներս, խաչը հուսահատության գործիք չի, խաչը մեր հույսն է, նրա վրա ամրացավ մեր պարտամուրակը, մեր բոլոր մեղքերի, հանցանքների, ուրեմն պարտքը վճարեց Քրիստոսը։ Միայն մնում է մենք էլ միայնանք այս ուրեմն խաչի Քրիստոսին և այս միջոցով միանանք ուրեմն մեր փրկությանը, մեր ազատագրմանը։ Այս խաչի տոները ուրախության տոներ են։ Խաչի վրա մեր փրկությունը կատարվեց, խաչի վրա Քրիստոսը ճաղջախեց մեր թշնամու սատանայի գլուխը։ Եկեք մեր անձերը խաչենք խաչի վրա, եկեղեցու մեջ խոնար լինենք, մեր կամքը չփնտրենք, ապա Աստծո կամքը, Սուրբ Գիրքը կարդանք, աղոթենք, եթե մարդիկ կան, որոնց չենք կարողանում ներել, Իջևանում մի հատ քույր ինձ հարցնում է, Վարդան եղբայր, ես պրոբլեմ ունեմ ներելու հետ կապված, ինչ անեմ։ Աստծի անունը չեմ տալի իհարկե, Աստծի, որտեվ առանձին ենք խոսում, ասի քույր ջան, ում որ չես ներում, մի նայի որպես վատ մարդ, մեղավոր մարդ, վատ է, մեղավոր է, բայց նայի որպես հիվանդ։ Հիմա որ ես ռակ ունեմ, գնամ բժշկի մոտ, բժշկ ասի կեղտոտ ռակ ունես, բան սկսինց ատել բան, հա, ինչ ա, ուզում ա բժշկին դեղ ատալիս։ Այսենց մենք բոլորս հիվանդ ենք, հոգևոր հիվանդություններ ունենք, էլի։ Մեր եղբայրը, քույրը, որին չենք կարող ներենք, պետք ա ներենք, որպեսզի բժշկվի, Քրիստոսը գործի, մենք էլ ենք հիվանդ, որ չենք կարող ներենք։ Աստված սիրում ա մեզ, Աստված ուզում ա մենք բժշկվենք, բայց դեռևս ժամանակ ունենք, ահա մեր անձերը, մեր էմոցիաները, մեր մտքերը պետք ա խաչենք խաչի վրա, որպեսզի այդտեղից օրհնությունը հոսի, մենք կարող ենք ներել, մեզ կարող են ներել, ի վերջո Քրիստոսը մեզ ներեց, չէ՞, Զաքեոսին ներեց, չէ, մեզ էլ ներեց, չէ, մենք էլ կարող ենք ներել մեր քույրերին, եղբայրներին, տիրոջ ողորմությունով։ Ահա խաչը այսպիսի կարևոր նշանակություն ունի մեզ բոլորիս համար, և խաչի թշնամիները Քրիստոսի թշնամիներն են, թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը որդին և Սուրբ Հոգին, ամեն։